Ծխախոտի հոտը գալիս է, ծխել են միջկանով պետք է, առանց թույլտվություն խնդրելու։ Ես խնդրեմ, ինչով են զբաղվել ստեղ, մի ժամ, 2-3 ժամ։ Ու հիմա նայենք դուռը ինչ խնջարդ է։ Էս տեսնում եք զամոկը։ Չէ, կոտրել են երևի։ Լոմ են գցել արանքը, քաշը բացել են։ Հիմա ելնենք վերև, ժողովուրդ ջան։ Հեչ բանի, ձեռնիկ տվեք, թող սպես մնա, հեչ բանի։ Գիտեք, էլ մաս են հշարել, ձե, չգիտեմ ինչ են եղել, մի հատ գրություն կա, մի հատ ինչ է, չգիտեմ ինչ է։ Էս նշխար է փշրված։ Նշխար, էս սրբությունների հետ նայեք ինչպես են վարվում։ Յա, իրանք են կրել, ի սրբությունը։ Իրանք են կրել։ Ինչ է գրած ձեր։ Չգիտեմ, Տոմպաս, Տեմպալիքս, Լիրիկա 1 ու 2, իրանց գրած, սպես բան ստեղ չի եղել։ Չգիտեմ։ Չգիտեմ ինչ է, դեղերի անուն է երևի։ Էս նշխարքն է, նայեք։ Ինչ են փնտրել նշխարքի մեջ, ինչ են փշրել։ Հասկանում եք, էս Քրիստոսի մարմինն է խորհրդանշում, նշխարքը, որ որ պատարագի ժամանակ հաղորդություն է ստանում ժողովուրդը։ Խնդրեմ, նայեք, փշրել են, ինչ որ մի մասն է գետին են թափել, ու այս խոզերը խոսում են սրբություններից։ Խոզ են, ով որ ելել է վերև, այս օպերացիան ելել է, խոզ է։ Հասկանում եք, այս խոզի արած է, նայեք, վկայություն, խոզ են։ Դուռը նկար է։ Կնկարեմ, համբուրեմ։ Նայեք, էս ինչ է, մանդարինի ինչ որ կբեժներ են թափել գետին։ Ես չգիտեմ։ Խոզ են էս մարդիկ, ուրիշ ինչ ասես։ Հիմա նայենք։ Ստեղ դուռը կոտրել են։ Էլի խնդրեմ։ Երևի ինչ որ գողություն էին կատարել ժամանակին, ինչ որ բան էին մոռացել, եկան հետևից, էլի։ Արտաշ, ստեղ նոթբուքը ստեղ ես տարած։ Հա։ Չկա նոթբուք։ Նոթբուքն են տարել Սրբազանի համակարգիչը։ Խնդրեմ։ Այսպես։ Ամեն բան քրքրել են, էլ ամենազզվելին գիտեք որն է, ժողովուրդ, որ մարդիկ սրբություն չունեն, նշխարը փշրել լցրել են ատոռի վրա, խոզի նման։ Կարային, չէ, համբուրեին դնեին սեղանին։ Ինչ էին փնտրում, այդ նշխարի բարակ խմորի մեջ ինչ են փնտրել, հասկանում եք, այդ իմ համար մեծ հարց մնաց, թե գցե գետին տրորել են։ Ես չգիտեմ, նայեք, նորից եմ նկարում։ Էս դուռը ոնց ոչ թե չեն կոտրել։ Չգիտեմ, արդեն իրենք բաց են թողել փաստորեն։ Գայք էստեղ է նայեք, ինչի չեք կոտրել էս դուռը։ Լավ չեք աշխատում։ Լավ չեք աշխատում։ Նայեք, կարող է էստեղ էս պահված ամեն բան։ Ինչի չեք կոտրել, խնդրեմ, նայեք, դուռը կոտրված չէ, լավ չեն աշխատում։ Էն մե դուռը չեն կոտրել։ Այնտեղ ինչ են տարա, Արտաշ։ Էս իրանք են ավիրը տենց։ Համակարգիչն են տարել։ Համակարգիչը։ Էս սրանք իրանք են տենց։ Նշխարն են փշրել այնտեղ ատոռի վրա լցրել, խոզի նման։ Խոզ են որ դե։ Էս ինչ է։ Դա չգիտեմ ինչ է եղել, անում է։ Կամ տատիկինն է, կամ իրանք են գրել։ Ինչ է գրած։ Տանի մեջ նայես ինչ որ բան ման եկել են, հետաքրքիր է կա։ Թող կային, ման կային։ Մի հատ ջուրը խմեն, կարող է թմրանյութով ներծծված ջուր էր զուգարանի։ Հիմարներ։ Ինչքան պիտի ես ոչխարներին ծառայեք, ոչխարներին չէ, սատանաներին։ Հիմարներ։ Արտաշ, շատ բան է։ Սա նկար է։ Արտաշ, ներսից ինչ կար, բոլորը նկար է։ Հա, ինչ է։ Դժվար։ Էս է Քրիստոսի խորհրդանշական գերեզմանն է, որ նա այսպես ճմրտը գցել են ընկում իրանց։ Դե խոզի ձեռքերին, խոզի առաջ մարգարիտները ինչ ուտելու են էլի։ Սրբություն չունեցող։ Գոնե մեզանից մեկին վերև հանեին, խրատ տայինք ինչին կարելի է կպնել, ինչին չի կարելի կպնել։ Հիմարներ։ Ետից գնա, սատանա։ Բոլորս միասին շվացեք։ Ետից գնա, սատանա։ Սատանա։ Այսքան է ժողովուրդ ջան, հիմա չգիտեմ Էջմիածնում ինչ վիճակ է, որտեւ այնտեղ են գնացել ձերբակալելու համար Սրբազան հորը։ Այդ խեղճ կատակը ուզում է գլխադրել եկեղեցին, որպեսզի իրեն կամակատար կառույց դարձնի, ինչպես որ բոլոր կառույցները, քննչական, ոստիկանական, ամեն ինչ իր խեղճ կատակությանն է ենթարկել։ Էս էլ ազգանշանակ, որ նոր գողությունից հետո է տեղադրվել, մինչև այդ ոչ մի բան չենք ունեցել պաշտոնական, որովհետև ոչինչ չենք թաքցնում մենք։ Իսկ գողությունից հետո դրեցինք, որպեսզի իմանանք, որ գողություն են անում։ Էս գրքերը, գրականությունը, որը որ Սրբազանը ընթերցել է, հսկայական քանակության գրքեր, խնդրեմ։